Բարեկենդանը։ Լինում է, չի լինում։ Մի մարդ ու կնիկ են լինում։ Էս մարդ ու կնիկ իրար հավանելուց չեն լինում։ Վայ, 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 խի տենց չի։ Ըտենց ա, ըտենց ա, յաղք։ Է, շաշանտեր։ Մարդը կնգան է ասում շաշ, Շաշ։ կնիկը մարդուն։ Որ ասում եմ շաշ ես, ուրեմն շաշ ես։ Շաշը դու ես, լեզվանիկ շաշ։ Շաշը դու ես, շաշանտեր։ Հասկացա, հասկացա։ Շաշ եմ։ Լավ ա։ Հա։ Բա ոնց։ Մի օր մարդը մի քանի փութ եղ ու բրինձ է առնում, Տալիս մշակի շալակը ու բերում տուն։ Այ կնիկ, Հա, ես եկա։ տեսնում եմ, քոռ չեմ։ Եղ ու բրինձ եմ բերել։ Առ, տա պահի։ Որ ասում եմ շաշ ես, ուրեմն շաշ ես։ Էսքան եղն ու բրինձը ինչի ես բերել, հորդ քելեղն ես տալու, թե մորդ հարսանիքը։ Ինչ քելեղ, ինչ հարսանիք։ Բանի, բանի համար է։ Բարեկենդանի համար է։ Առ, տար պահի։ Լավ պրծանք։ Անց է կենում մի առ ժամանակ, Էս կնիկը սպասում է, սպասում է, բարեկենդանը գալիս չի։ Մի օր էլ շեմքումը նստած, տեսնում է մի մարդ վռազ-վռազ փողոցով անց է կենում։ Ձեռքը դնում ճակատին, ձեն տալիս։ Ախպեր, ախպեր, հլա մի կաց։ Ես։ Հա, դու։ Հա, քիրա ջան, ինչ կա։ Բարեկենդանը, հո դու չես։ Էս մարդը հասկանում ա, որ սրա ծալը պակաս ա, ասում։ Հա, ես եմ, քիրա ջան, ինչ ա եղել։ Էն եմ ասում, որ ինչի չես գալիս քո եղն ու բրինձը տանում, ինչքան պահեցինք հերիք չի։ Հենա եկել եմ։ Ձեր տան տեղն էի ման գալիս, չէի գտնում։ Մի րոպե սպասի, տեղ չգնաս։ Դե առ, տար պահի, մենք քո ծառան չենք, որ պահենք։ Հա, քիրա ջան։ Բարեկենդանը եղն ու բրինձը շալակում է ու դեպի իրենց գյուղ է գնում։ Մի քիչ հետո սրա մարդը գալիս է տուն։ Այ կնիկ, Հա, եկա։ լավ արիր։ Այ մարդ բարեկենդան է եկավ։ Մի լավ անպատվեցի, իրա եղն ու բրինձը տվի, իրան գնաց։ Ինչ բարեկենդան, այ շաշանտեր։ Հա, էդ ես քեզ խաբել էի, որ ձենդ գլուխը չգցեի։ Որ կողմ գնաց։ Դու դեպի անտառի կողմ։ Ձիս։ Բարկացած մարդը ձին նստում է ու ընկնում բարեկենդանի ետևից։ Ճանապարհին բարեկենդանը հետ է մտիկ անում, Հա, տեսնում մի ձիավոր քշած գալիս է։ մտածում է, կա, չկա, էս են կնգա մարդ։ Բարի օր, ախպերացու։ Հազար բարին։ Էս կողմերով մարդ չանցավ։ Էս կողմերով անցավ։ Շալակին ինչ կար։ Շալակին։ Եղ ու բրինձ։ Ինչքան ժամանակ կլինի։ Ահագին ժամանակ կլինի։ Ձիս որ քշեմ, կհասնեմ։ Այ ինչ ասում է, մինչև քո ձին իրա չորս ոտքով անի մի, երկու, երեք, չորս։ Նայր երկու ոտքով կանի մի, երկու, մի, երկու։ Բա ինչ անեմ։ Մտածել ա պետք։ Դե մտածի։ Էդ եմ անում։ Հա, ասում եմ, արի ձիդ տուր ինձ պահեմ, դու էլ երկու ոտքով մի, երկու, մի, երկու անելով գնա, կարող ա հասնես։ Հա։ Հա, ճիշտ ես ասում։ Դե առ, լավ կնա ես։ Մին, երկու, մին, երկու, մին, երկու, մին, երկու։ Էս է մեր շաշը։ Մի, երկու, երեք, չորս, մի, երկու, երեք, չորս։ Էս մարդը գնում է։ Երկու, մին, երկու։ Գնում է, տեսնում է, բարեկենդանը չկա։ Հա, Ահա։ Ետ է դառնում, մին, երկու։ տեսնում է ձին էլ չկա։ Հա, Գնում է տուն։ մին, երկու, մին, երկու, մին, երկու, մին, երկու։ Եկար։ Հա, Բացի տուրա։ Ձին տվի, որ բարեկենդանը պահի։ Եղնու բրինձն էլ ոնց որ։ Բա եղնու բրինձը ուր ա։ Բա որ ասում եմ շաշ ես, չես հավատում։ Է, կյանքս կերար։ Շաշը դու ես լեզվանիկ շաշ։ Տոշնի շաշ քեռուդ ես քաշել։ Դու էլ մորդ։ Իսկ բարեկենդանը ուտում խմում էր ու ծիծաղում մարդու կնգա վրա։ Սրանք լրիվ շաշ են մարդու կնիկ։ Հեքիաթն ավարտվեց, բայց մինչև այսօր դրանց կռիվը դեռ չի ավարտվել։ Շաշ անտեր։ Շաշը դու ես լեզվանիկ շաշ։ Հեսա դեմքդ կճանգրեմ։ Որ հելել եմ, է։ Ինչ պիտի անես։ Վերջ։ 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 Հովհաննես Թումանյան։ Շունն ու կատուն, իау։ Ժամանակով կատուն ճոնն էր։ Գդակ կարեմ, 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 ես չուզողի աչքը հանեմ, իау։ Շունն էլ։ Ուֆ, իау։ Գլխին գդակ չուներ։ Միայն գիտեմ ոչ որդյաց որդի, ճանկել էր մի գառան մորթի։ Եկավ մի օր ձմեռվա մտին, կատվի կուշտը տարավ մորթին։ Միау։ Բարաջող ու մուստափիսո։ Միау։ Գլուխս մրսեցի սեր Աստծո։ Ուֆ։ Առ ես մորթին ու ինձ համար մի գդակ կարի գլխիս համար։ Գդակ կարեմ, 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 քո դշմանի աչքը հանեմ։ Վարդիդ համար միամիտ մնա, համա, համա շատ չուշանա։ Ուֆ։ Աչքիս վրա քեռի քուչի, մի գդակ ա հո մի քուրք չի, քո թանկագին խաթեր համար ուրբաթ օրը համեցեք տար։ Փողի մասին ավելորդ ա, մեր մեջ խոսել, նա մոթ ա։ Ինչ մեծ բան է, տո հեր մնաց, միայն, միայն մի գդակի վարձ։ Ուրբաթ օրը համեցեք տար։ Միау։ Ուրբաթ օրը։ Ուրբաթ օրը, չմոռանամ։ Ուրբաթ օրը, ուրբաթ օրը, երկու շաբաթ, ուրբաթ օրը։ Ուրբաթ օրը քեռի քուչին, ուստից առաջ բացված քուչին, թափ-թափ տալով ծանր ու մեծ, ուստա կատվի շեմքում կանգնեց։ Ուրբաթ օրը, ուրբաթ օրը, այսօր ոնց որ ուրբաթ օր ա, ուրբաթ օր ա։ Ուստեն ուր ա, փափախս ուր ա։ Մի քիչ կացի, հրես կերևա։ Ուստեն եկավ քուրքը հագին, շանը տեսավ։ Վեղի տակին իրեն իրեն քիչ փնփնթաց ու մուշտարու վրա թնդաց։ Ցուրտը տարավ, վատ տնաշ է։ Չես թողանում մի շունչ քաշեմ։ Հեշտ բան չի, հələ նոր եմ ծրծան տվել, թե որ կարեմ։ Դե հեր օրնաց է, տենց ասա, էլ բարկանարը տան չես ա, փող եմ տվել, վախտին կարի, թե չասեի քու ծարի։ Համ ասում ես, համ չես կարում, համ խոսում ես, վրես գոռում, համ, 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 քանի ախպեր գնամ ու գամ։ Ուրբաթ օրը քեռի քուչի։ Ուրբաթ օրը։ Ուրբաթ օրը։ Ուրբաթ օրը, ուրբաթ օրը, եկող շաբաթ, ուրբաթ օրը, ուրբաթ օրը։ Ասավ քուչին ու նեղացած վերադարձավ գլուխը բաց։ Մին էլ եկավ։ Ուրբաթ օրը, ուրբաթ օրը, այսօր ոնց որ ուրբաթ օր ա, ուրբաթ օրը, ուրբաթ օրը։ Դարձյալ չկար, էս անգամ դիպան իրար։ Էլ անպատիվ, անկար խոսքեր, էլ հինունո, էլ հերում էր, էլ գող փիսո, էլ քաչալ շու։ Բանը հասավ դիվան բաշուն։ Որդի, դատավորն է գալիս։ Հա, ես, դատավորս, եկել եմ։ Շունը միջև գնաց, եկավ։ Շունը գնաց, եկավ։ Գնաց, եկավ։ Ուստա փիսան կոտրն ընկավ։ Գլուխն առավ ու մի գիշեր հայդե կորավ, էն կոր չի լիներ։ Էն օրվանից մինչև օրս էլ Շունն էս բանը չի մոռացել, մտքում հլա դեռ պահում ա։ Միау։ Որտեղ կատվին պատահում ա, վեր ա թռչում, վրա վազում, իրեն մորթին հետ ազում ա։ Միау։ Իսկ սևերես կատուն հանկարծ ետ ա դառնում ու բարկացած շացնում ա, մտավ նոր եմ ծրծան տվել, թե որ կարեմ։ Միау։ Միау։ Լավ, ուրբաթ օրը համեցեք տար։ Միау։ Ուրբաթ օրը։ Լսեցիք, չէ՞։ Ուրբաթ օրը։ Ուրբաթ օրը, ուրբաթ օրը, եկող շաբաթ, ուրբաթ օրը։ Ժամանակով կատուն ճոնն էր, շունն էլ ախմախ գլուխ ուներ։ Վերջ։ Հովհաննես Թումանյան։ Սուտլիկ որսկան է։ Հորս կնունքով, մորս ծնունդով, ավեր կացանք մի օր 5 ու 6 հոգով, Թրով թվանքով որսի գնացինք։ Հատիներ։ Ուտիներ։ Չոտիներ։ Մարտիներ։ Հերս էիր։ Ես էի։ Գնացինք որսի։ Հու հա։ Հու հա։ Հու հա։ Հու հա։ Սարեր, ձորեր, դուզ գնացինք։ Որտեղ որս կար, սուս ու փուս գնացինք։ Որտեղ ահեր, Ուզեկուզ գնացինք։ Գնացինք, գնացինք, շատ թե քիչ։ Մին էլ տեսնենք, երեք լիճ։ Երկուսը ցամաք, մնի մեջն էլ ըսկի ջուր չկա։ Մին էլ տեսնենք, էս անջուր լճում Ալողում են ճճում իրեքած սպիտակ բադ։ Երկուսը սատկած, մին էլ ըսկի կենդանի չի։ Է հադի, տուր հա տուր։ Թված չունեմ։ Ահուդի, տուր հա տուր։ Ես էլ չունեմ։ Չատի, մատի։ Մենք էլ չունենք, բա ի՞նչ անենք։ Հորս ձեռը հաստ ու բարակ, կարճ ու երկար մի փետ կար։ Երեսն առավ, նշան բռնեց, մին էլ տրխկ։ Հա որ կրակեց։ Նա կրակեց։ Ես զարկեցի։ Որ զարկեցի։ Գետին փռվեց։ Ամեն թևը հին գազուկես։ Հադի դանակ։ Դանակ չունեմ։ Ահուդի դանակ։ Ես էլ չունեմ։ Չատի, մատի։ Մենք էլ չունենք, բա ի՞նչ անենք։ Հերս էլ ունի, բերան չունի։ Էսան բերան դանակը Քաշեցինք։ Հադին մարդեց։ Չկարած։ Ուտին մարդեց։ Չկարած։ Չատին։ Չկարած։ Մարտին։ Չկարած։ Ժտել։ Չկարած։ Ես քաշեցի։ Մորթեցի, ամորթեցի, վեր գցեցի, աբադ մի ասիլ, Մի գոմեշ ասա։ Մու։ Հադին շալակեց։ Չկարած։ Շալակեց։ Չկարած։ Չատին։ Չկարած։ Մարտին։ Չկարած։ Ժտել։ Չկարած։ Ես շալակեցի։ Գնացինք։ Ու հա, ու հա, ու հա։ Գնացինք, գնացինք, հասանք մի տեղ։ Մին է, տեսնենք երեք գեղ։ Երկուսի տեղը ըսկի չի երևում, մնումն էլ ըսկի տուն չկա։ Էս անտուն գյուղում Մի տուն գտանք։ Էդ տան մեջ իրեք պարավ։ Երկուսը մեռած, մնի բերանումն էլ ըսկի շունչ չկա։ Իս անշունչ պարավը, դեսման եկավ, դենման եկավ մի կես բրինձ գտավ ու երեք պղինձ։ Երկուսը ծակ, մին էլ ըսկի տակ չունի։ Տղերք, Համեն։ Ինչ ա եղի։ Ինչ։ Ինչ կա։ Ասի եկեք, բադով փլավ անենք։ Ջուրը լցրինք էդ անտակ պղինձը, մեջը դրինք էդ բադն ու բրինձը, անկրակ էփեցինք, էփեց, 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 բադն ու բրինձը գնացին, մնաց ջուրը։ Որսից եկած, սոված մարդիկ։ Կերանք։ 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 Մենք էլ կերանք, է ուֆ, ոչ աչքերս բան տեսավ, ոչ բերանս։